Նախօրեին մեր ձևով շարժումն ուխտագնացություն էր կազմակերպել դեպի Էջմիածին, նախ ցույց տալու, որ Էջմիածինը անպաշտպան չէ, հետո աղոթք հղելու առ Աստված հանուն համերաշխության։ Այ ինչի համար եք աղոթելու այսօր Մայր տաճարը։ Երևի վերջնական համերաշխության մեր հասարակության։ Մեր ձևով շարժման անդամ Ալիկ Ալեքսանյանը ընդգծեց, եկել են ուխտի ցույց տալու, որ հայ ազգը եկեղեցու կողքին է։ Այսօր եկել ենք ուխտի եւ այս մեր ուխտով եւս մեկ անգամ ուզում ենք ցույց տալ, որ հայ ազգը կանգնած է եկեղեցու կողքին, հայ ազգը կանգնած է Մայր Աթոռի կողքին եւ թող X մարդիկ հստակ տեսնեն, որ մենք մեր Սուրբ Եկեղեցու կողքին ենք, եղել, կանք եւ լինելու ենք մեր եկեղեցու կողքին։ Իսկ առհասարակ որպես ուխտ առաջիկայում էլի պլանավորվում են մի քանի ուխտագնացություններ, որոնց մասին հավելյալ կներկայացնենք։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում Գարեգին II Ծայրագուն պատրիարք եւ Ամենայն Հայոց Կաթողիկոսը հայրապետական իր օրհնությունը բաշխեց մեր ձևով շարժման կողմից դեպի համայն հայության հոգեւոր կենտրոն կազմակերպված ուխտագնացության հազարավոր մասնակիցներին։ Այլ Սուրբ Էջմիածին ուխտի եկեալ զաւակներս այսօր եւ միշտ եւ յաւիտեանս ամէն։ Ձեր ուխտ ի կատար, սիրելի ուխտավորներ։ Ուխտագնացության ավարտին տեղի ունեցավ նաև մոմավառության արարողություն։